Այսօր հուլիսի 17-ն է, Սասնածռերի ապստամբության 5-րդ տարեդարձը, 2016 թվականի հուլիսի 17-ին Սասնածռեր խմբավորումը զինված ապստամբություն բարձրացրեց եւ կոչով դիմեց ժողովրդին միանալու ապստամբությանը, հրճակելով որպես հիմնական նպատակներ ռեժիմի հեռացումը, հիմնականում Արցախի օտարումը, Արցախի վաճառքը խափանելու նպատակով։ Կար Լավրովյան պլան, որ ծրագրված էր Արցախ հանձնելու եւ ապրիլյան Քարոյան հենց դրա ապացույցն էր։ Ապրիլյան Քարոյան պարզ ցույց տվեց, որ բոլոր ռեժիմները, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, ինչպես որ Տեր-Պետրոսյանը Հայաստանի հաղթարշավը կանխեց, այդպես էլ շարունակաբար Քոչարյանով, Սերժ Սարգսյանը փորձում էր նաեւ արդեն կապիտուլացնել։ Դες ծրագիրը միանշանակ կողմնորը արդեն պատրաստված էր, հələ այդ խոսակցությունները, որ գնում էին Մեղրի Քոչարյանի ժամանակ դա սկսվեց, շրջանառության մեջ դրվեց, ես շատ լավ հիշում եմ, ու հիշում եմ, որ ժողովուրդը բավականին ինձ դժվար էր ընկալում այդ ամեն ինչը, եւ համարում էր դավաճանական, ու հետագայում արդեն ոնց որ ասած դե Քոչարյանի գնալուց հետո մանավանդ մարտի 1-ը միշտ ինչ որ մի ֆորս մաժոր լինում է, մարդկանց շեղում է այլ խնդիրներից, էլի այդ Մեղրի հարցը տենց մնաց օդի մեջ, բայց արդեն պարզ էր, Սերժիկը ինչ էր ասում, ասում էր, հա, մենք պատրաստ ենք 7 շրջանները հանձնելու, Ադրբեջանը չի ուզում։ Հուլիսի 16-ին Սերժ Սարգսյանը հանդիպում էր ունեցել Արցախի իշխող վերնախավի ներկայացուցիչների հետ եւ ասել էր, որ պետք է հանձնենք։ Այսինքն օրերի հարց էր իրականում, հասկանալի է, որ հանձնումը չէր լինելու խաղաղ հանձնում, որևէ մեկը չէր կարող պատկերացնել, որ դա հնարավոր է։ Լինելու էր այն, ինչ եղավ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից այդ 44-օրյա պատերազմի ընթացքում, միգուցե նույնիսկ ավելի մեծ մասշտաբներով էր լինելու։ Այսինքն պետք է արհեստականորեն մեր զինվորներին, մեր սերունդը կոտորեին, ու ասեին, ժողովուրդ, տեսնում եք, չկարողացանք պահել, ինչպես արեցին։ Արդեն պարզ էր, երբ Ժիհար Սեֆելյանին կալանավորեցին, արդեն պարզ էր, որ բոլոր վերլուծությունները եւ տեղեկությունները ճիշտ են։ Ակնհայտ էր մեզ համար, որ Սերժ Սարգսյանը ուղիղ գծով գնում է դավաճանության, անգամ ապրիլյան պայմանավորված պատերազմի պլանը ցախողելուց հետո, որի մասնակից էր իհարկե նաև Սերժ Սարգսյանը իր ռեժիմով հանդերձ, նա չկարողացավ կանգ առնել կամ չուզեց կանգ առնել եւ ուղիղ գծով գնում էր դեպի ազգային դավաճանություն, եւ Սասնածռերի ապստամբության հիմնական նպատակը այդ դավաճանությունը կանխելն էր, ռեժիմի տապալում, որպիսի կանխվի այդ դավաճանությունը, ազգային դավաճանությունը։ Դե ապստամբեցինք մտածելով, որ մենք ազատ անկախ հայրենիք կունենանք, մտածեցի, որ մենք ժողովրդավար հայրենիք կունենանք, Արցախ կունենանք, իհարկե, որովհետև այս ամեն ինչը սկիզբը արցախյան շարժն էր, բայց բանից պարզվեց, որ չէ, այդ իշխանավորներին նրանք անհայրենիք ժողովուրդ են, այսինքն ես իրանց ժողովուրդ էլ չեմ ասի, եթե ես փողոցում խոսայի, այլ մեկնաբանություններ կտայի, բայց դե իրանք սերիկաներ են, ու իրանք ինձ համար մնացել են որպես թուրք, որովհետև միայն թուրքը կարար այդ կարգի բաներ աներ, իրանք հայրենիք չեն ճանաչում ինչ բանա, իրանց համար անձնական շահը
հարուստ լինելը, ժողովրդին ճնշել, կեղեքել, պետականություն չկար, օրենք չկար, դատավարություն չկար, չգիտեմ ընդեղ, մի խոսքով, ամեն ինչը տակնու վրա էր, իսկ ինչ պետք է անեի ես ազատ անկախ ապրելու համար, մի մարդու համար, ով որ ինքը փորձել է հայրենիք ունենալ։ Ապստամբությունը սիրուց դրդված վիճակ է, հայրենիքի նկատմամբ, ընկերոջդ նկատմամբ, արվեստի նկատմամբ, դա վիճակ է, դա զգայական վիճակ է։ Մենք գողության ավազակությամբ չենք գնացել, մենք չգիտենք մեր անունի հատուկ, մեր անունի կամ մեր ապրելակերպի համար չենք արել, դա մենք համազգային քայլ էինք արել, որի պատասխանը մենք ապստամբությունից հետո մենք տեսանք ժողովուրդը ինչ ոգևորությամբ կանգնած էր, այն ժամանակ կարծես թե բացի Սասնածռից ոչ մեկ գոյություն չուներ։ Համաշխարհային պատմության մեջ չի եղել նախադեպ, որ ահաբեկիչներին ժողովուրդը ոտքի կանգնի ու սկսի սատարել, հերիք չի էլ միատել հաց ու ջուր բանանի, որ տանենք տղաները ընդեղ սոված ծառավ չմնան, դա աննախադեպ բան է։ Այսինքն դա խոսում է, որ այդ մարդիկ ոչ թե ահաբեկիչ են, այլ ապստամբներ են, ու այն ինչը, որ անում են ժողովրդի սրտով։ Եղավ այն ինչ եղավ, այսինքն մենք տեսանք և ժողովրդի ակտիվ հատվածի փողոցում գետնի վրա աջակցություն, հրապարակներում աջակցություն, տեսանք, որ Հայաստանում չկա մեկ մարդ BBC-ի հարցումներով, որ բացական կերպով վերաբերվի Սասնածռերի ապստամբությանը, ժողովրդը այդ ժամանակ հենց կայացրեց իր դատավճիռը, արտոնելով, լեգիտիմացնելով այդ քայլը և ասելով, որ ուրիշ տարբերակ այդ պահի դրությամբ չկար, ու միակ տարբերակն էր ազգային աղետը կանխելու։ Հնարավորություն ստեղծեցինք հայկական ինքնիշխան պետականությունը վերականգնելու, որի առկայության պայմաններում բնականա, որ չէր լինի հողերի հանձնում, ինչպես եղավ, չէր լինի դավաճանական պատերազմ, պատերազմը լինելու դեպքում կլիներ հաղթական ավարտով, նոր մեր հայրենի տարածքներից նոր տարածքներ ազատագրելով կավարտվեր։ Մենք այդ ողբերգությունը ունենալու էինք, եթե չլիներ այդ ապստամբությունը, քանի որ դա տեղի չի ունեցել, մարդկանց իրականում համոզելը դժվար է, որ իրականում դա տեղի էր ունենալու։ Բայց ստացվեց այնպես, որ այդ ողբերգությունը տեղի ունեցավ 4 տարի անց, արդեն Նիկոլ Փաշինյանի ձեռքերով, որը շուտով հանրությունը կհասկանա, որ նա նախկինների հանցավոր իրավահաջորդն է։ 18 թվականի այսօր արդեն հստակ կարող ենք ասել հակահեղափոխության միջոցով, կամ ինչպես հաճախ ասում են, չհեղափոխության միջոցով, չեզոքացվեց այն արդյունքը, որ ձեռք էր բերվել Սասնածռերի ապստամբությամբ, և հետո 20 թվականին մենք ստացանք այն պատերազմը, որ փաստորեն այդ հակահեղափոխության պատճառով միայն հնարավոր եղավ 4 տարի հետաձգել, հնարավոր չեղավ կանխել ամբողջությամբ։ 4 տարի հետաձգվեց, բայց այդ 4 տարում ոչ մի բան չարվեց պատրաստվելու համար պատերազմը։ 4 տարի ոչ թե հետաձգվեց, այո, հետաձգվեց, բայց այդ 4 տարին ժողովուրդը գտնվեց խաբերության մեջ, փոխանակ նախապատրաստվեր պատերազմին մեր պետությունը, տարբեր հատվածներում տարբեր թատերական բեմականացումներ էին իրականացնում, ու ժողովուրդը չգիտակցելով այդ վտանգը, այդ աղմուկի մեջ չլսը կամ աղմուկներ խանգարում, չմբռնեց այն ինչ ասվում էր իրան, ու ստացանք այն ինչը ստացանք։ Միայն պատերազմից հետո սկսեց կասկած առաջանալ մեծամասնության մոտ, և այդ ընկալումը ջնջխվեց, որ տեսաք, դուք զենք էիք բարձրացնում, իսկ Նիկոլ Փաշինյանը դատարկ ձեռքերով առանց արյունի արեց, խնդրեմ, արյունը 5000 զոհ, այդքան 10000-ից ավել վիրավոր, վիրավոր հայրենիք, մասնատված հայրենիք, տրորված ազգային արժանապատվություն և շատ վատ հեռանկար, ընդհանրապես մութ հեռանկար, եթե այս ճանապարհը շարունակվի։ Այդ էր Նիկոլ Փաշինյանի իբրև թե հեղափոխության, իրականում հակահեղափոխության անարյուն լինելու գինը, այս արյունը դուրս տվեց։ Ու այն ինչ հուշում էինք ժամանակին, ինչ այն ժամանակ ասում էինք, որ
մյուս պատերազմը կլինի ավելի ծանր, ավելի մեծ կորուստներով, ավելի շատ զոհերով, այն ժամանակ դեռ մեր ասածը իհարկե չէր կարող ապացուցված լինել, բայց հիմա կարծում եմ արդեն ոչ մեկի համար կասկած չի ապացուցված։ Ճիշտ է, անկախ նրանից դու նախորդ զգուշացրել ես կամ ինչ-որ գործողություն ես արել, միևնույնն է մենք բոլորս մի նավակի մեջ ենք, եւ եթե խորտակվեց, թե լավը, թե վատը, բոլորը խորտակվելու են եւ գնան։ Նենց որ այս խնդիրը մնացել է մեր բոլորի ուսերին եւ մենք պարտավոր ենք եւ ստիպված ենք նաեւ այս խնդիրները լուծել։ Նենց որ հիմա դա կլինի սասնածառերի շարունակություն կլինի, թե նոր ինչ որ երիտասարդություն կգա։ Հա, դրա պատասխանը հաց բերող Արթուրը հասկացավ եւ տվեց։ Ասեց, ինչի՞ բոլորս մտածում, որ ինչ որ մեկը պետք է անի, եթե ոչ ես։ Բոլորի փոխարեն դրա պատասխանը հաց բերող Արթուրը տվեց։ Ասեց, ես ու արեց։ Ինչ նայում թե ինքը պիտի անի։ 5000 զոհներ, որ անznաթուր նվիրվեցին։ Անznազոհության գնացին առանց կասկածելու։ Պատկերացնում եք, այդ տղաներին մենք չունենայինք։ Հա ցավա որ կորցրել ենք, պատկերացնում եք, չունենայինք այդ տղաներին։ Ինչ էինք, ինչ վիճակի մեջ էինք լինելու որպես ժողովուրդ։ Ես կարծում եմ ծռերի գործողությունը դրդել է։ Այդ ժամանակ բոլորը ուզում էին Արայիկ Խանդոյան դառնալ։ Համաձայն լավ հին խոսքի, ասում եմ ամենամութ պահը լուսաբացից առաջ է գալիս։ Մենք հիմա ապրում ենք ամենամութ, այս դեպքում ցավոք ամենախայտառակ ժամանակաշրջանը, և արդեն իսկ ամենամութ պահն է, որին հաջորդելու է լուսաբաց և արտաքին աշխարհի դրսևորումները, դա էլ ցույց են տալու։ Ի վերջո մենք ազատ ենք այս մակերեսային միջակցություն իշխանություններից, որոնք իրավահաջորդն են նախկինների։ Ինչպես որ ավակ սերունդը ինքը հիմա չի կարողանում իր գլուխը բարձր պահել երիտասարդների առաջ, որովհետև կիսատ թողեց Արցախյան հաղթարշավը, հավատալով քաղքենի 90-ականների իշխանություններին, այնպես էլ ցավոք այս երիտասարդությունը, եթե ինքը չսթափվի, չարթնանա, ինքը ևս սերունդների առաջ գլխի կոր է մանգալու։ Ի վերջո, եթե չունես հայրենիք, եթե վերջնականապես մենք մեր հայրենիքի 25%-ը առնվազն մեր տիրապետության տակ գտնվող հայրենիքի 25%-ը կորցրեցինք, մնաց 75%-ը, որը կորցնելու վտանգի առաջ ենք։ Եթե դա էլ կորցնենք, մենք ինչի կվերածվենք։ Մենք կվերածվենք թափառական մի ցեղախմբի, եթե վերջնականապես չցեղասպանվենք եւ չվերանանք երկրագնդի երեսից, իսկ թափառական ցեղախմբերը կյանք ունեն։ Ժողովրդական խոսքը մարդու ապրելու համար ինքը պետք է ծածկ լինի։ Իսկ ամենամեծ ծածկը դա հայրենիքն է։ Եթե ծածկ չունես, ուրեմն հայրենիք չունես։ Հիմա այդ ամեն ինչը ունենալու համար պետք է դիմենք վճռական քայլերին։ Հիմա ես կցանկանայի, որ իմ ազգը վիրավորված ազգ է իրա, որ օտարը իրան տնօրինում է։ Հասկանում եք։ Հիմա մարդը մինչև ինքը չգիտակցի այդքան բանը, ինքը գործողություններ չի հանել, չի գնալ։ Այո, եկել է դրսևորվելու ժամանակը։ Մենք պետք է մեր հայրենիքը վերադարձնենք։ Աստված է տվել այդ վկայականը մեզ, ոչ մեկ չի կարա վերցնի։ Վստահ եմ, որ հետ է վերադառնալու, ուղղակի ափսոսում եմ, որ դարերի ընթացքում հրաշներ են ստեղծվել, կարծես հողից ծնված լինեն, ճարտարապետություն, եկեղեցի, բերդեր, որ դրանք փոշիացնում են, որպեսզի ջնջեն, դու այդ տարածքում չես եղել, դու տեղ չես անցել, քո մատը տեղ չի կպել։ Դա է, որ ափսոսում եմ, բայց որպես տարածք հաստատ մի օր վերադառնալու է ես։ Ոչ թե վերադառնալու է, այլ նվաճելու ենք։ Ազգության գոյությունը սկսվել է Աբստամբ Հայկից, ով պայքարեց բռնակալության դեմ և հաղթեց։ Հիմա մեր մեջ նույն արունն է, մենք կպայքարենք այդ հաղթանակը, և երբ որ ասում եմ մենք կհաղթենք, դա չի վերաբերվում, ասենք, անձնական չի, դա չի վերաբերվում ինձ, չի վերաբերվում մյուսին,
մենք կարող է այդ պայքարում զոհվենք, բանտարկվենք, պարտվենք։ Երբ ասում եմ մենք կհաղթենք, դա վերաբերվում է մի ողջ ժողովրդի, այ ժողովուրդը կհաղթի։ Այդ ընթացքում թե մեզնից ովքեր կապրեն, ովքեր կտեսնեն այդ հաղթանակը, ովքեր կզոհվեն, դրան չի վերաբերվում։ Մի հաստատ պատրաստ կլինի մեր ժողովուրդը, այս պահին դեռ խմորում է տեղի ունենում հոգիներում, գիտակցականում խմորում է տեղի ունենում, դեռ այդ վիճակում ենք։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։